Բարև հայեր ջան, շարունակում ենք խաղալ Supermarket Simulator։ Ժողովուրդ, ես սենց առևտուր եմ արել, փոքրիկ դադարից հետո, բանը նրանում է, որ սենց խնդիր էր եղել, իսկ տման shorts-ով տեսել էիք, վիդեո հետ խնդիր էր եղել, այսինքն իմ խոսացածը չէր ձայնագրվել։ Դրա համար ես որոշեցի, որ այսօր նկարեմ, որ ձեզ չանհանգստացնեմ։ Եկեք միանգամից գներին նայենք, որ հանկարծ մեկը չբողոքի, չեք պատկերացնի, որ ոնց որ թե մի 10-20 րոպե տևել ա մինչև Կարապետը, ես, Կարապետը, սաղ դասավորենք սենց։ Լուրջ եմ ասում, 10 կամ 15 րոպե ա տևել։ Հա լավ, իջացրենք գինը, իջացնենք գները, որ միշտ գան մեր մոտից։ Օй, բարձրացել է գինը։ 7, եկեք դնե։ Օրո, լավա ուշքի եք, հա, թե չէ զրոզ բան է դնելու։ 7-3 հա կգնե, 6.99 տնենք։ Համարյա 4 դոլար։ Ու արդեն ոնց տեսնում եք ժողովուրդ, մեր խանութը մի փոքր առաջ է գնանում, առաջանում է։ Եկեք նայենք, այսօր կփորձենք նոր լիցենզիան առնենք։ Ինչքան արժի։ 750։ Եկեք մի անգամից սեղմենք նոր լիցենզիան, եկեք տեսնենք, թե ինչ են ավելացել։ Ու ստե, ուրա։ Հեսա, օ, ստե նագեթ ավելացել։ Մեղր կա, փոքր բանից, փոքր ձույց կա, բայց բեսամ թանկ են։ Օրինակ, հիմա մեղրը բեսամ թանկ է, արեխսվա մասլայից էլ թանկ է։ Եկեք երկու-երկու բան, եկեք երկու-երկու հատ փոքր, եկեք շատ փոքր ձվերից պատվիրենք, որ սաղ լցնենք։ Եկեք, բայց տեղ պետք է որոշեմ, չունեմ։ Ոչինչ, այդ գործով էլ ես կզբաղվեմ, փոխարենը Կարապետը զբաղվի։ Մեկը ես էլ եմ կլադովշիկ, ես էլ իրա օգնական եմ, զուտ օգնական է, բայց սառնարան ա մեզ պետք, ժողովուրդ։ Դե եկեք մեր բաների համար, ինչ անունը, դե եկեք մեր այս փոքր ձվերի համար առնենք խալաջել, եկեք փոքր խալաջելնիկ առնենք, 200 դոլարը տալիս ենք, բայց այսօր լիքը մինուս գնացինք, ժողովուրդ, այդ ինչ դուր չի գալիս։ Այ ափսոս, ժողովուրդ, որ էսի չլիներ, լավ կլիներ, որ չլիներ էս լիցենզիան, բայց ինչ անեմ, ուզեմ չուզեմ, պետքա լցնեմ ու այն ձկները, ու ինձ թվում է այսօր կլիենտների մի մեծ մասը բողոքելու է, որտեվ որոշ ապրանքներ կան, որոնք չեմ։ Ահա, եկեք ստե որպես դնենք, որպես ձվերի բաժինը։ Այսենց, նայեք, այսենց ռիադ եմ ուզում անեմ, էլի, մի փոքր ձվերի բաժինը, ահա։ Ստենց լիքը պատվիրել եմ ժողովուրդ, որ հանկարծ պակասի բերեմ լցնեմ, բայց գները պետքա որոշեն, կարա քանից չեն եկել ձրի տարել։ Հեսա սա բողոքելով եթալու են ժողովուրդ, կրակ կընկանք այսօր ոնց որ թե, հա։ Արա լավ, արա կրակ ընկա։ Էս լիցենզիան առա։ Բայց լավ ա լիցենզիան առա, գոնե աճում ունեցավ։ Հեսա լցնելուց հետո գները դնեմ, գոնե հիշեմ գները դնեմ։ Բայց ինչ պուճուր կառոպկաներով են, բա փոքր ձվեր են։ Մի հատ սենց առանձին խալաջելնիկ կառնեմ, երբ որ առևտուրը զարգանա, ինձ թվում ա լիքը մինուս մեկ էլ ա տանելու։ Եկեք տենանք ինչն ա հերիքելու։ Եկեք պատվիրենք էս 72, բայց բեսամ թանկ ա։ Օրինակ համար էս սրանից 27 դոլար։ Ինձ թվում ա սրա համար էլ ա, հա, սառնարան բերել։ Արա լավ, արա սառնարան ա պետք։ Մեզ պետք ա այս յոգուրտի բաժինը հավաքել։ Էկ ժողովուրդ։ Ժողովուրդ, այսօր լրիվ կրակ ընկանք։ Հասկացա, ժողովուրդ, բայց ափսոս, որ էգ թող յոգուրտները, էս կողմ թող յոգուրտները տանեն։ Օրինակ, այս ջուրը դատարկվի, ընդամենը մարդը մի հատ ա մնացել։ Բացենք խանութը միանգամից, բայց այսօր վատ օր էր։ Օրը գները դնեմ արագ, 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 արագ։ Ենք որոշում։ 2.13 հա դնում եմ 2 դոլար։ 1.99 էլ պետք չի։ Արա գոնեն կառոպկից ունենայի, սենց մի հատ ստե լցնեի, հետո տակ-տակի տենց բան։ Այսօր կրակ ընկանք, ոնց որ թե, հա։ Ես անհամբեր ձեռս բռնած պահում եմ, մինչև մի սառնարանը դատարկվի։ Լու քանի տարավ, երեք հատ էս տորտից տարավ։ Եղե եմ ասում տարավ, տարավ։ Այսօր կրակ ընկանք ոնց որ թե։ Օ, դզեց, թանկանոց բանից էլ ա տանում։ Ում մոտ, հա, լավ, հա, հələ որ առևտուր անում։ Հա, գնաց Նարեկի մոտ։ Բայց Նարեկն էլ ա սկսել լավ աշխատել Դավոյի նման։ Նույն Նարեկը Դավոն սկսել են լավ աշխատել, ժողովուրդ։ Իմիջիայլոց, մոռացա ասեմ։ Իմիջիայլոց, ժողովուրդ, ես Իմիջիայլոց, ժողովուրդ, եկեք փորձենք տենանք, օ, տեսեք, ժողովուրդ, այնց առևտուրը շատ, որ արդեն գալիս են սկլադից են եթում։ Ու Կարապետը չի ասում, դու ով ես, արա, եղե ես մտել սկլад։ Օ, -1 էլ ա տանում։ Աչո Եկեք, կա, օրո դզեց, համակարգիչը լինում ա տեղափոխել։ Եկեք բերեք պահեստ, ժողովուրդ, որտեվ խանգարում ա, ու կասաների տեղերը փոխենք։ Բայց այսօր լրիվ կրակ ընկանք, ժողովուրդ, լրիվ։ Ստե համա, всё, որ ոչ մի բանի չխանգարի, ժողովուրդ։ Հեսա թող էս կլիենտները մի հատ գնան, հենց որ փակենք խանութը։ 24 լեվել եմ արդեն, ժողովուրդ։ Բայց չգիտեմ, ժողովուրդ, թե երբ կբերեմ մեր հաջորդ կլադովշիկին, երկրորդ Կարապետին, բայց այս անգամ կարանք կոչենք իրան Հրաչ։ Հրաչոյին բերենք մեր երկրորդ, մեր Հրաչոյին բերենք։ Նարեկը Կարապետ, Նարեկը Կարապ, Դավոն Կարապետը, Նարեկը Հրաչո։ Տենց լինի, էլի։ Օ, տեսեք, բան եղավ, բողոքեց գնաց։ Բան չգտավ։ Տեսեք, ժողովուրդ, լավ արա կրակ ընկանք։ Ժողովուրդ, ես հիմա գժություն եմ անելու, լուրջ եմ ասում, գժություն եմ անելու։ Նայեք, մտնում եմ, էլի բան եմ վերցնում։ Ես որովհետև ահավոր ներվայնացա արդեն։ Արդեն այնքան ներվայնացա, որ արդեն երկրորդ բանը վերցրեցի, բանը, ինչ անուն դրա։ Երկրորդ կրեդիտը վերցրեցի, որովհետև ահավոր ներվայնացած եմ։ Ժողովուրդ, չեք պատկերացնի ոնց ներվայնացա, ներվերս եկավ։ Հիմա այս սառնարանը որտեղ դնենք, ժողովուրդ, հələ սպասի։ Եկեք այս սառնարանը դնենք այստե, ըհը։ Որ, всё, որ ոչ մի բանի չխանգարի։ Ահան, եկեք էս մեր ապրանքը բերենք լցնենք։ Եկեք երկու-երկու շարենք, էսի ոնց որ բանն ա։ Նստե դնեմ, ճիշտ ա, Կարապետը կարա տանի, բայց ան 5:43 ա, դնում ենք 5:30, ահա։ Մի հատ էլ պատվիրենք։ Դզեց, ժողովուրդ։ Լավ արեցի, որ կրեդիտը վերցրեցի։ Չէ, Նարեկ, չէ, Կարո, չէ, Դավո։ Հա։ Բայց շատ լավ արեցի, է։ Իրանք, ես գիտեմ, իրանք ասելու են, հա, բա ոնց, Արտուր ջան, որ կարողանային խոսային։ Էս ինչ ա, այս մսեղեն ա, բայց ինչ ա, սիրտս կայնեց, ես էլ ասեցի, գինը չեմ դրել։ Հիմա սրա համար պետք ա բան որոշենք։ Հա, լավ, ես էլ սրա բանը կլինեմ, որտեղ կառոպկա չկա տեղ։ Եկեք մի հատ բան պատվիրենք, մի հատ ստելաժ, էй, սառնարան եմ պատվիրում, բայց հələ մի րոպե, գինը, հա լավ, հա լավ, հիշեցի, որ գինը դրել եմ։ Արա, գինը չեմ դրել։ Սպասի, արա, ձրի արա, լավ էլի արա։ 7:34 ա, 7:02 դնում ենք։ Հեսա արդեն բոլոր առանց բողոքելու կեթան, լավ արեցի փաստորեն, հա, ոնց որ, թե որ էս կրեդիտը վերցրեցի բանկի։ Բայց ժողովուրդ, խայտառակ վիճակ ա լինելու մեր մոտ։ Ասեմ ա, Չվերցնես։ Հələ որ գին չեմ դրել, չվերցնես։ Ֆու, չվերցրեց։ Գին ենք որոշում արագ։ 5:18-ա դնում ենք 5 5 5:18-ա դնում ենք 5:01։ Բախտավոր եմ ես, ժողովուրդ, լրիվ։ Ինչ աս, ա, բան, Candy, օ, բանն ա պրծել, լիքը բան գնացինք այսօր մինուս, ժողովուրդ, այսօր խայտառակ օր էր մեր մոտ, խայտառակ, խայտառակություն, էլ ինչ, էդ ինչ էր, անիմաստ, էս լիցենզիան առա, որ ինչ, բայց շատ լավ ա, որ առա, պլյուս գնացինք։ Ահա, ստելաժ պատվիրենք։ Ահա, ընդամենը մարդա մի հատ ստելաժ։ Խառնվում եմ իրար։ Եկեք այս ստելաժը դնենք այստեղ։ Ահա, եկեք տենանք, որը տեղում չի։ Ահա, օրինակ, այս մեկը տեղում չի։ Ճիշտ է, Կարոն էլ կարա տանի, բայց իրա փոխարեն ես կտանեմ։ Եկեք երկու հատ մեղր պատվիրենք, երկու կառոպկա։ Ահա։ Հայր ջան, ոնց տեսնում եք, խայտառակ օր էր մեր մոտ այսօր։ Լավա եկան սրբին տարան, ժողովուրդ։ Չվերցես, գին չեմ դրել, գին չեմ դրել։ 12 դոլարա դնում եմ 11։ 11 դոլար, կլոր։ Կլոր 11 դոլար եմ դնում։ Մի դոլարով քիչ։ Չէ, լավ, կատակ եմ անում, ինչ։ Եկեք դնենք 11.5։ 11, կմտածեն, թե սորոկը լրացել է, դրա համար եկեք դնենք 5, կամ էլ 5, 11.5։ Փակենք խանութը, քանի որ կլիենտները չեն գալ։ Հələ մի րոպե, արախիսվա մասլայից էլ, ես էլ ասի արախիսվա մասլայից, տենաց ինչ ա եղել։ Բայց մեղրի տեղ չկա։ Դե եկեք տարեք էս սպագետին։ Գինը 11.2, սա դնում եմ 11, ահա։ Էս մեկը դնեմ կողքը, ահա։ Ահա, էս մեր վերջին կլիենտն ա։ Կբողոքի։ Շատ լավ ա, չբողոքեց, դզեց։ Եկեք էս վայ, ոչինչ, ժողովուրդ։ Օ, երկու հոգի ասել ա, որ բա դառագի օրը։ Արա, գները եկեք մի պահով տեղափոխեմ ստե։ Կներես, Նարեկ ջան, Դավոյին էլ պետք ա տեղափոխեմ։ Մենակ ես պետք ա տեղափոխեմ։ Ահա։ Եկեք, էս մեկն էլ դնենք։ Այ սենց, ահա։ Բայց կպած չէ, եկեք կպցնենք պատին ուղիղ։ Կրակն ընկանք, հա, ոնց որ թե։ Հա, չէ, լավ, կրակը չընկա։ Էս ինչ ձեն, էս ինչ ձեն, բայց։ Ա, всё, չի խանգարի։ Միանգամից կգան սենց կկայնեն կամ սենց, այլ ոչ թե կգան սենց կկայնեն։ Զուտ իսկական սուպերմարկետ կդառնա, էլի։ Ստե ֆուլ ա, հա լավ, սաղ ֆուլ ա։ Սպագետիներն էլ են ֆուլ։ Սպագետ, լավ կլիներ, էս ափդեյթը լիներ, են որ կնոպկային սեղմում ես, իրա համապատասխան կառոպկան տալիս է։ Տեսեք, չի տեղավորվում։ Պետք է իրա համապատասխան կառոպկա լինի, որ տեղավորվի։ Հավայ մոռացել է, որ կոմպը ներսն ա։ Ա, նոր ապրանքներից ոչ որ պակաս չունենք, հա։ Արա, ճիշտ ա, գները չէին դրել, ժողովուրդ։ 5:18 ա, որը, հա, հեսա, 4.61 ա, 4.5 ենք դնում։ լավա ալյուրները գռոցնում տանում են։ Այս խայտառակությունից կվերջ։ Եկեք սենց անենք, գոնե էս աղերը բերեն տանեն, որ ստե կոֆեների բաժինը լինի, ստե չայերի բաժինը, որ այս կոֆեները վերցնենք, չորս-չորս կոֆե շարենք։ Կրակն եմ ընկնում, մի բանին կպնում եմ։ Ինչ որ բան եմ ամկամել։ Հա լավ, համակարգիչից տենում ենք, թե որն ա թանկացել։ Օ, Չոկի Պիկի հարևանը էժանացել, թանկացել ա։ Եկեք դնենք 6.6, ահա։ Հա, 6, չէ, 6.5։ Եկեք այս անգամ դնենք 6.5, ահա։ Ահա, մի հատ կոնֆետ, էս կոնֆետը էլի։ Մի հատ էս բամբանյարկայից սխալվել է, գագադինա չի, բամբանյարկայը։ Նես ներվայնացա ժողովուրդ, որ միանգամից երկրորդ բանը վերցրեց, ինչ անունը, երկրորդ կրեդիտը։ Կրակ ընկա, в общем, ժողովուրդ։ Կարճ ասած, ժողովուրդ։ Որովհետև ես առա նոր լիցենզիան, բայց պլյուս գնացի։ Ու խայտառակ օր էր, լավ այս օրը պրծավ, խայտառակ օր էր, բայց ինձ դուր չեկավ այս օրը։ Դնենք, եկեք դնենք այս վերևը շամպույնները, վերևը տնտեսական բաժինը, օրինակ։ Հերիք էս բամբանյարկաները 6-6, մալադեց։ Զուգարանի թղթերը, եկեք ամենավերևը դնենք, ստե, զուգարանի թղթերը խոսքի։ Ինչ կա դրա մեջ։ Օրինակ, հիմա զուգարանի թղթերը տե կդնենք։ Լավա խալաձելնիկ արա։ Թե չէ չենք հերիք, հələ սենց ավելի հաճելի ա, ժողովուրդ։ Տեսեք ինչ սիրուն ա։ Հորստե ժողովուրդ, հələ ջրերը նայ։ Այ քեզ բան։ Էս ինչ էր, էս ինչ արեցին ջրերը։ Եկեք շուտ, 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 ջուր, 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 ուրա, ուրա, ուրա ջուրը։ Ուրա ջուրը։ Ուրա, ուրա։ Երկու հատ բասմատի առնենք, երկու հատ այս թազա ալյուրից, երկու հատ կոֆեից, 1, 2, 3, 4։ Չէ, եկեք հետո անենք, որ չխանգարի։ 1, 2, 3, 4, ըհը։ Բայց Կարապետը չի դասավորի, ժողովուրդ, ես պետքա պարտադիր դասավորեմ։ Ափսոս դե, այ ափսոս, որ ստե էս լիցենզիան չկա, որ կարանք արդ, որ մարդու սենց չրփենք, ասենք իրան խելոք չպայ գողություն անի, բան։ Բայց 8-8 ա դառել ջուրը։ Լը կոմենտներում գրեք, ժողովուրդ։ Էս 8 ա դառել, 10, չեմ հիշում, 12 հատ էր։ Կոմենտներում գրեք, ժողովուրդ։ Ջրերը եկեք այս կողքը դնենք։ Ու որոնք կարապստենկայի վրա դրած չեն, այ դրանցով ես կզբաղվեմ։ Այսինքն Կարապետի օգնականը կդառնամ։ Բայց սպասի, Հրաչոյին տենաս, Հրաչին տենաս, ինչքան պետքա բանան։ Հրաչին տենամ ոնց կարամ բերեմ, հələ մի հատ մտնենք management, մտնում ենք hiring, երկրորդ կլադովշիկը, երեք հատ, եւս երեք հատ ստելաժ, բայց ես այդքան փող չունեմ, որ երեք հատ ստելաժ առնեմ։ Կներես, Կարո ջան, քո ընկերը, քո այսօր Հրաչոն էս մի քանի օրերը չի կարա աշխատի։ Ահա, սրանք բերենք, լցնենք։ Մի հատ էլ պանսացի պետքա պատվիրենք։ Ահա։ Ինձ թվում է բոլորը գները վերանայել եմ, հա, ոնց որ թե։ 2 2 2 2, այսպես սենց։ Հա, լավ, չունենք այդ նոր ապրանքներից։ Բայց լավ ա որ պատվիրեցի, գոնե կրակը չէինք ընկնի։ Կրակից ազատվեցինք։ Այսպես ասած, ժողովուրդ։ Հա, լավ, շամպույնները ստեղ են։ Դնում ենք ստեղ, ահա։ Գիժ եմ երդվում եմ ես, ժողովուրդ։ Որովհետև այսօր խայտառակ օր էր, ժողովուրդ։ Իհարկե։ Հայր ջան, այսօր այսքանը, կներեք, որ անջատվեց։ Դե ժողովուրդ, այսօրվա համար այսքանը, քանի որ հիմա ես գործեր ունեմ անելու։ Դե ժողովուրդ, այսօր այսքանը, դե կհանդիպենք շատ շուտով, հաջողություն։